64-ամյա Անահիտ Ծատուրյանն իր ընտանիքի հետ ապրում է Լոռու մարզի Բազում գյուղում։ Ստեղից էս մի ցենակը էս 8 ամսել ապրում ենք։ Անահիտի 8 հոգանոց ընտանիքը մի կերպ տեղավորվում է Երկսենյականոց բնակարանում։ Դե էս այն։ Դե էս փոքր ամեքը մի տեղ են քնում։ Անահիտի ավակ թորը, Շալիկոն, ծննդյան օրից ունի առողջական լուրջ խնդիրներ։ Մի մայր, եթե երեխեն յաղնիկով դեֆեկտով է, չի ուզում պահի, ամբողջ հոգին ինստիտուցիան։ Ամուսինն էլ, չհարմարվելով սոցիալական ծանր պայմաններին, լքել է նրանց։ Ու իրարկե թողջան խաթեր դահաշտեց։ Իրականում ինչպես ստացվեց, որ Անահիտի տղան պարտքի դիմաց կնության վերցրեց պարտապանի աղջկան։ Ինչ է մտածում այդ մասին նրա մայրը, ով իրեն իրենց տան ասիչն է համարում, ինչ պահանջներ ու ինչ կարիք ունեն այսօր, կիմանաք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Բարի երեկ, Կոտիկին Անահիտ։ Երբ վանից ստիպված եղաք ասելու, որպեսի ձեզ հետևեն և ձեր ոչ մի խոսկը չքննարկեն ու անվերապահորեն մոտենան դրան։ 20 տարի։ Ինչից հետո տեղի ունեցավ այն, որ դուք ստիպված վերցրեցիք ամբողջ պատասխանատվությունը բոլորին ասելու և բոլորին ուղղություն ցույց տալու։ Ամբողջ հոգսն իմ վրայա, դե ինչ անեմ, փողը չէի գցելու ընտանիքին։ Ու ոնց ձեզանից հեռացավ ամուսինը, ինչու որոշեցիք, որ այլևս իրար հետ չեք ապրելու։ Ինքը դե հարթե թող մարդեր, որ մենք խոսում ենք, որ ասենք աշխատի այդ տղերտան առողջ տղեր, որ պահենք հիվանդանոց էի տանում, հրաժարվեց, ասավ ես չեմ կարող ձեզ հետ ապրեմ, ինքը ասավ ես պետք աշխատեմ, որ ընտանիք պահեմ, ու ասավ են չեմ պահում։ Քանի տարեկան էր ձեր որդին։ 6 6 տարեկան երեխայի հետ լեզու չէր գտնում։ Են մարդը չգտավ, ինքը մի թողեց ու հեռացավ մեզնից։ Իսկ դուք փորձեցիք երկրորդ անգամ ամուսնանալ, ի վերջո երջանկանալ, ո՞չ։ Ամբողջ կյանքը նվիրեցիք որդուն և հիվանդ քրոջը։ Այո, ամբողջ կյանքս ես երեխան ունել իմ քույրը։ Եկեք տեղափոխվենք ձեր բնակավայր, տեսնելու համար, թե իրականում ինչ առողջական խնդիրներ ունեցող քույրիկի մասին է խոսքը։ Դուք տեղում էիք մեզ փորձում դա պատմել և քույրն էլ մոտեցավ այդ ընթացքում։ Պահված կնենա, ասենք աղջիկա, դե հոգեբուժանի դերահաս աղջիկա, ասենք ընդեղի բանովա ինքը թոշակստանան, վնասած ու չի։ Մենակ ասենք պահալը, մա ասենք հիստերիկալ, մա մեր հիվանդա, ասենք հիվանդանոցի կարիք ունի, գումարից ակախված։ Եղա մի ծոր իրան տանեմ, թե իների խում տանեմ, թե տղից տանեմ, թե իմանին տանեմ, ինձ մտածնեմ, խորիտ կցնեմ, որ այդ մատղաշերիխին տանեմ, ավել ինձ ձեռնտուա, քան թե իրան։ Ես քորի հետ եմ ապրեմ, ինք իրն ա պահանում ինձ, այդքան ասեցի, որ նանամ երեք մի տեղ տուննավ, դու տվեք մեզ ցավը տանեմ, ես քաներ ասեցի, փետ եմ բերում ցավը տան, ես այդ ինձ վերա փետ է սա։ Ժողական կարգով ասենք փայտ, բայց այն այն կնեմ դերը մեն, որ վարեմ, որ ինչ արյախը կալ չմարձեն, ես այդ ունա, փետ ունեմ, որ կրացեմ բերի տեմ, որ ինչ ապերեմ, որ արյախը կալ, ես քորը չորսերախ ունեմ չմարձեն։ Ինչպես է այս ամենի հետ համակերպում 39-ամյա որդին տիկին Անահիտի, եկեք միասին պարզենք նրան հրավիրելով տաղամարդ, Թեմուր Անտինյանն է մեզ միանում։ Թեմուր, դուք հիշում եք այդ տարիներին, որ հայրիկը ձեզանից հեռացավ, կարիք ունեցել եք հայրիկի, հարցել եք ինչի է ձեզանից գնացել, հեռացել։ Հրաժան, եթե նա իր ընտանիքի հետ կապ չունեցել, բայց ինչ որ մի հարցը իր ընտանիքին չի ընդառաջել, ես էլ ինչի՞ տեղ կապ ունենալ իր հետ։ Ցանկություն չեք ունեցել։ Ունեցել եմ, ինքը չի ունեցել, որ մեր մոտ մնա։ Փորձեր արել եք։ Եղել է։ Որ տարիքում էիր դա արդեն։ 4 տարի առաջ։ 4 տարի առաջ եք փորձել ընդամենը հայրիկին։ Մոտս եղա։ Ոնց եղավ դա։ Ասում ես եկել չեմ ձեր այստեղ մնամ, որ երեխա պահեմ կամ ինչո՞ մի գործա։ Նա եկավ ձեզ հյուր, թե դուք էիք։ Ես էի բերել։ Ահա, և ինչ կոնֆլիկտ տեղի ունեցավ։ Մարդը ցանկություն չունի մնա մեր մոտ։ Թեմուր, իսկ քո ցանկությունը ինչումն էր, որ որոշեցիր հայրիկին բերել ձեր մոտ։ Բերելի ասի իմ ծնողն ա գնամ բերեմ, եմի ինչ եղել, ինչ չեղել, այդ իրա ու կնոջ պրոբլեմն ա եղել,
ասեմ ծնողնա գնամ բերեմ, ասում ես եկել չեմ ձեր մոտ, մնամ կամ երեխա պայեմ կամ ինչ-որ մի գործանամ։ Երեխաներ չեր ունեմ, չէ։ Բա ո՞նց ստացեց բաժանությունը։ Երեխի պատճառով։ Հա, չկարողացաք երեխա ունենալ, բաժանվեցիք։ Հա։ Բժշկի գնացել եք, հետազոտվել եք։ Իրա մոտից էր։ Երկրորդ ամուսնության փորձը որ տարիքում արեցիք։ 24։ Այս դեպքում ով էր հավանել, էլի մայրիկը։ Չէ, մայրիկը խաբար չէ։ Մոտիկ մարդ կար, քաղաքեն, գնացինք իրանց տուն, ասավ, մի հատ աղջիկա, գնացինք իրանց տուն, տեսանք, ասես հենց։ Ինչ հասած։ Վանաձորից էր էլի։ Այո, քաղաքի մեջից։ Նրա առաջին ամուսնությունն էր։ Երկրորդ։ Նրան էլ էր երկրորդը։ Իրան երեխա ուներ մի հատ։ Ինչպես։ Իրան մի հատ երեխա ուներ։ Արդեն առաջին ամուսնությունից երեխա ուներ։ Դուք համաձայնվեցիք այդ պայմանին։ Ես էլ ամուսնացած, բաժանած։ Բայց երեխա չունեիք։ Չէ։ Պատրաստ էիք այդ երեխային խնամելու, թե թողելու էր հայրական։ Պատրաստ էի, երկու հատ էլ իրանից, ես երեխա ունեմ, մի տղա, մի աղջիկ։ Ինչքան ժամանակ ապրեցիք այդ երկրորդ կնոջ հետ դուք։ 7 տարի։ 7 տարի։ Այդ դեպքում ինչը չստացվեց։ Ասեք նաթենք մեր տանը մնանք, ես էլ չէի գնա։ Պաճառը ո՞ն էր, որ ուզում էր ինքը գնայիք հայրական տանը ապրեիք։ Դուք չունեիք պայմաններ, ձեր պայմանները ավելի վատն էին, քան այնտեղ էր հնարավոր։ Բրաժան, ես քաղաքի սավոր չեմ, ես գյուղի սավոր եմ, ես չէի կարող գնամ երրորդ հարկը կվարձիրեմ, մնամ անաշխատան առանձնացի բան։ Իսկ իրան ինչը չէր բավարարում ձեր տանը, ասում էր տան պայմանները լավը չեն, մամատ խառնվում ա մեր հարաբերությունը։ Տան պայմաններ չէր, ասել ես գյուղում չեմ ուզում մնամ։ Երկու երեխա առանց հոր, առանց նորմալ լիարժեք ընտանիքի։ Բայց դուք վստահ եք, գուցե երեխաների հետ շփվում է, շփվում եք երեխաների հետ։ Ինչու՞։ Չեմ շփվում իր մոտ։ Հա, որ իր մոտ են, այդ ի՞նչ կապ ունի։ Դուք չեք այդ երեխաների հայրը։ Ես եմ, բայց ցանկություն չունեմ ինձ տալու, այսքան չի թողում գնամ շփվել։ Հիմա մեծը քան տարեկան։ Դուք փորձել եք, ձեզ չեն թողել։ Իմ մեծ տղաս 5 տարեկան է մոտ սեղը։ Քանի տարեկան է հիմա ձեր մեծ տղան։ Հիմա 12 տարեկան։ Աղջիկս 10 տարեկան։ Ու չեն շփվում։ Չեմ գնա։ Այսինքն ինձ կտրուկ ես պատասխանում, այնպես կտրուկ ես պատասխանում, ինչպես հայրը տա քեզ պատասխանել, քո համար մորդ։ Գիտես դրա մասին։ Որքի թողում ես գնամ երեխեքին տենամ, ես պատասխանում։ Իրա թողնել չթողնելով չէ, եթե դու ցանկանաս։ Որտեղ մանկականից է գալի, չէ՞։ Եթե պատասական պատասխանը ամբողջությամբ մանկական։ Ինքան հստակ է, որ ասեն կարիք չկար մեկը թողեր կամ չթողեր։ Եթե դու ուզենայի դու կտեսնեիր։ Որտեղ մանկատուն ես գնամ իրա մոտ, ինչ երեխա։ Ոնց տվելա մանկատուն։ Եթե մանկատունը Մամիկոն, եկեք փորձենք։ Ես ներեցի գնացել վերցում, չի։ Բայց պատճառը ձեզնից է, չէ՞ գալի որ չի թողել։ Հա։ Պատճառը ձեզնից է, չէ՞ գալի որ չի թողնում երեխաներին տեսնեք։ Չէ՞ մի բան արել եք, չէ՞։ Եթե երեխաները եղել են մանկատանը, առավել եւս որ չեն եղել կողքը կնոջ։ Դուք ո՞նց չեք, եթե այդքան մեծ էր ցանկությունը, ո՞նց չեք գնացել մանկատանից երեխաներին վերցնելու։ Մորոս գունեն երեխա գնացել եմ, ով վերցնում չեն թողում։ Ո՞վ չի թողում։ Ինքն էլ Երկինես, մեկ է իր ամերական տատ։ Իսկ դուք հայրություն ճանաչած եք։ Հայրություն չեմ ճանաչել։ Բա ով պիտի ձեզ թողեր, որ դուք վերցնեիք։ Ես այսօր կայնամ, ես գնամ իմ երեխենքի կվերցնեմ։ Եվ ժամանակն է հասկանալ, թե ինչպես այս աղջիկը պարտքի դիմաց հայտնվեց ապագա ամուսնուտանը։ Արմինե Թամազյանն է մեզ միանում։ Արմինե, ես աչքերիս եւ ականջներիս էլ չեմ հավատում, որ պարտքի դիմաց դուք հայտնվել եք այս տանը։ Աշխատավարձի։ Աշխատավարձի դիմաց։ Ո՞նց է ստացվել, կպատմեք այդ պատմությունը։ Ես ավարտ եմ։ Մամայիս քերու տղեն զանգե, օրոխոր տղեն զանգեց, ցանկեց, ասաց՝ «Գործ կա ձեր հետ»։ Ծնունդա, խապես ասաց՝ «Տղուս ծնունդնա, շուտ եկեք»։ Ասին որ տղա կա, ուզում տասավորենք, որ բանը Արմինեն ամուսնանա հետը։ Ո՞նց է եղել իրականում։ Պարտքի դիմաց ո՞նց է հայտնվել այս կինը ձեր տանը։ Շուլուխի մեջին որ ասել ենք, այնա բարե իրանց բարեկամի անասունն է պահում։ Օկտեմբերյան։ Ահա։ Անաստապահության համար դες պիտի վճարեն, չեն վճարել։ Ամիսը գումար են խոստացել 60,000 դրամ չեն տալի։ Քանի ամիս։ 6 ամիս։ Այս աղջիկը իր համար քիքնենց կարող է, որ իմանար ինչ պիտի ելներ։ Ոչ մի բան։ Մի րոպե, մի րոպե, ասի չկա։ Հարսը կա, դե փեսեն ամբողջ քանի արդեն փորձառու փեսեն կա։ Ինչի մասին է խոսքը։ Արմինե, երբ որ դուք եկաք այդ տուն, դուք տեսաք իրավիճակը, այստեղ ոչ մի պայման չկար, ոչ մի հնարավորություն չկար։ 4 երեխա, դուք որպես կին, ինչպես ռիսկի գնացիք այս ընտանիքում լույս աշխար բերել։ Ասի որ թակ տղա 4 հատ երեխա ունենա։ Բայց երկուսը արդեն ուներ, է։ Ասու տված է դա։ Ասու տված է։
Ուրեմ տեսեք, տան ասիչը տիկին Անահիտն է, տիկին Անահիտի դաստիարակության մեթոդները այդպիսին են, դրա համար բոլոր այդպես են դաստիարակում, մյուս կողմից էլ տիկին Անահիտը ընդհանրապես իրեն հաշիվ չի տալիս, որ սրանք երեխաներ են, նույնիսկ նախորդ երկու թորների մասին խոսելուց ասեցիք, այն երկու հատը երեխաները հատով չեն հաշվում, երկու հոգի, բայց տիկին Անահիտ, ձեր վրա չեմ ուզում պարտականություն դնեմ, մի օրինակ բերեմ ուղղակի օրեն, հա, երեխաները էս ծրտին, առանց վերարկուների կամ որևէ տակ բաճկոնի, հա, եկել են Լոռվա մարզից մինչև էստեղ, նկարող խումբը հարցրել է, երեխաները չեն մրսի, որ այս վիճակ են, պատասխանը մեկն է, որ ոչ, որովհետև երեխաները սովոր են, տեսնենք, թե ինչպես եք դուք խնամում այդ երեխաներին, հա, տեղափոխվենք Բազում գյուղ. Տեսա երիզով, տեսանք, որ երեխայի բաժակով դուք խմում եք, հետո նորից հետ տալիս եք երեխային, բայց նույն երեխան ունի խնդիր, որը կոչում է գայլի երեխ, մենք բոլորս գիտենք, որ երեք անգամ վիրահատվել է երեխ, ու մենք գիտենք, որ այդ դեպքում պարտ պետք է լինեն սանիտարահիգենիկ շատ խիստ պահպանված նորմեր, այս դեպքում ոչ մի սանիտարահիգենիկ նորմերի մասին խոսք լինել չէր կարող, այստեղ հնարավոր է ապրել, նայեք, ես դեռ չեմ խոսում, թե դաստիարակությունը ինչ կերպ է, զուտ պայմաններ. Այստեղ ասեց ես մի ցենակը, ես ուտ անցել ապրում ենք, դեր ես փոքր ամեքը մի տեղ ենք խնամ, ապրում են դեր մուկը տունը լիքը, կրիզը լիքը, որ կրիզ մուկ չլի կատու չեմ պահի, ծորվան որ ես խոնավության միջին, խոնամա հոտագալից, գարշա հոտագալից, սեն տես է խեքը հիվանդան անել, ես որ էլ ես 7 տարի հինգամիսա ճելեր չեմ պահամ, տաղիսա ռողջականը ներեմ չի, մանկամիտա հարսը, ես է եկ որ կարծի մալի տաղջիկա հոգեմ ուժանը, վնացատու չի, դեր աս ուզ զարգացա տաղջիկա. Ես ուղակի զարմանում եմ տեղի ինքնակառավարման մարմիններն ուղակի կույր են, ինչ խնդիրներ ունեն, սովոր են երեխաները, խնդրում եմ հիմա ուշադրություն դարձրեք էկրանին, ինչ երազանքներ ունեն. Հեմ մամա եմ է, կորի կասա, կանի տարեկան ես, էկո, հեմ մամա է հետ է գնում են դբո, չէ լես եմ գնում, հայկը իմ անտար ես ենք, լես եմ գնում մնակ, գնացել ես անտար, չէ դբոց, դբոց ես հավար եմ են, մծանում պապայի հետ է տավան կգնում, տավա, տավարի, հա, հետ է պապայի հետ տավան գնում, խաղալիքներ ունեք, հա, չէ, դու չունես խաղալիք, իսկ ընկերներ ընկերուհիներ ունես, հա, դատում չի կարել, դու հետ ես խաղում, դատու հետ է, ասանյան ուտելը կտարի հետ, հա, ամբողջ, ես հիմա եմ հասկանում ինչի է տատիկը պնդում, որ ինքն է մայրիկը, որտև բոլոր մայրական պարտականությունները, հենց նա է, որ անում է, դուք է տան ուղակի սիմվոլ է, արմին ուզում ես տանես տատիկը չի թողնում, դու ուզում ես տանես տատիկը չի թողնում, չեմ լսեմ, չես ուզում անես, չես ուզում անես, թե տատիկը չի թողնում, տան մեծ կա, ուրեմը վերջ, իսկ դու գիշերը, որ ուզում եք գնաք կնելու ձեր ննջարանում, հարցնում եք տան մեծին,
Որովհետև տան մեջ ունեք։ Որովհետև էս հարցը ասեցեք որպես աշխատում է սենց ասած երեխա բերող։ Երեխա բերցիք ծյո գրած։ Ես խնդրում եմ եկեք դադարեցնենք սա, որովհետև ես շարունակեմ, այն դիագնոզը ինչը որ ունի Արմինեն, գոնե կենսաբանական պահանջների բավարարումը իր մոտ շատ լավ զարգացած է, այդ առումով կարող է ինքը ունակ է գործելու, բայց մնացածը հոգեբանական պատասխանատվություն վերցնել, սոցիալական հասունություն եւ այլն ինքը ոչ մի չափանիշի չի համապատասխանում։ Ես հենց ուզում եի Արմինե ից էլ սկսել իմ վերջաբանի խոսքը, որովհետև իրականում Արմենը վերլուծում է եւ կարողանում է անել այնքան, որքան կարող է։ Ավելին նա Այի պատասխան, դրա համար կոչվում է մանկամիտ, ինֆանտիլ, այսինքն մամասկանին փոխարեն։ Եվ ոչ մի կերպ դրա մեջ չի կարելի մեղադրել նրան։ Սա կիսաբաց լուսամուտներն են, լոռու մարսպետարանի հոգաբարձուների խորհրդի համար թող սա հերթական ազդակը լինի մեր կողմից։ Այսօր այսքանը, առողջություն երջանիկ եղեք, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտները նաև համաշխարհային սարդոստայնում է։ Բացեք թողել մեր վերջին թողարկումը, սեղմեք այստեղ։ Ցանկություն ունեք բաժանորդագրվելու ալիքին, ապա սեղմեք այստեղ։ Եթե ուզում եք օգնել այն մարդկանց, ովքեր հայտնվել են այս տաղավարում, ապա օգտագործեք այս կոճակը։